Բարի առավոտ մեզ նոր միացած հեռուստադիտողներին, սիրով ներկայացնեմ մեր երրորդ հյուրերին։ Մեր տոնական տաղավարում են արդեն Brandon Marketing-ային եւ Branding-ային ընկերության կոմերցիոն ղեկավար, Մադամ Գործարար Կանանց ակումբի հիմնադիր, երկու դուստրերի մայր, Տաթև Բեյբությանն ու Your Space եւ Spa ակումբների ցանցի հիմնադիր, Մադամ Գործարար Կանանց ակումբի անդամ, երկու որդիների մայր, Լուսինե Պողոսյանը։ Բարի առավոտ, Տիկնայք, շնորհավորում եմ ապրիլի 7-ի կապակցությամբ եւ շնորհակալ եմ մեր տաղավարում այս պահին գտնվելու համար։ Ողջույն։ Ողջույն։ Մենք նույնպես շնորհակալ ենք հրավերի համար եւ մենք նույնպես շնորհավորում ենք ձեզ եւ բոլոր մեր հեռուստադիտողներին։ Շնորհակալ եմ շատ։ Մեր զրույցը սկսենք Տաթևից։ Արդեն թվեցի ձեր կոչումներն, այսպես ասած, եւ դրանցից ամենանվիրականը թերևս մայր լինելն է, իսկ ինչ մասնագիտություն ունեք, ինչով եք զբաղվում եւ ինչպես եղավ, որ բրենդինգային ընկերությունից որոշեցիք, որ պետք է գործարար կանանց ակումբ հիմնեք։ Շատ լավ, շնորհակալ ենք, ողջունում եմ։ Երևի սկսեմ հենց սկզբնական մասից, հա, մեր ընտանիքի նոր կառուցման փուլում, երբ որ նոր ընտանիք էին կազմել, մեկ բալիկ դեռ առաջին ներ ծնվել, ստեղծեցինք մի ընկերություն, մարքեթինգային բրենդինգային ընկերություն, եւ 10 տարի շարունակ, չեմ վախենա ասեմ, ամբողջ ընտանիքով, նաեւ երեխաները մեր հետ միասին, ամբողջ ուժերը կենտրոնացրել ենք ընկերության զարգացման վրա։ Շատ հետաքրքրական էր այն հանգամանքը, որ տարիների ընթացքում նոր հաճախորդների, գործընկերների հետ շփվելու ընթացքում հասկանում ենք, որ կանայք իրոք մեծ դեր դրում ու դեր ունեն բիզնեսում, ու ցանկացանք համախմբել այդ կանանց մեկ հարթակի շուրջ, հարթակը կոչեցինք Մադամ Գործարար Կանանց ակումբ, ու այս պահին ունենք բազմաթիվ հաջողություններ, համախմբել ենք, ստեղծել ենք համայնք եւ նպատակ ունենք զարգացնել գործարար կնոջ կողմից ստեղծված բիզնեսները Հայաստանում։ Շատ լավ, իսկ ինչ է իրենից ներկայացնում Մադամ Գործարար Կանանց ակումբը, ովքեր կարող են հանդիսանալ ակումբի անդամ եւ ինչ է տալիս անդամներին առասարակ ակումբը։ Այս պահին մոտ 80 գործարարկին ունենք, անդամները ղեկավարում են տարբեր բիզնեսներ, գործարարությամբ են զբաղվում, սկսած քաղցրավենիքի արտադրությունից, ծառայությունների մատուցումից մինչև կենցաղային քիմիայի արտադրություն։ Ակումբում շատ հետաքրքիր է այն հանգամանքը, որ նույն ոլորտի երկու գործունեությամբ զբաղված կանայք բավականին լավ են համագործակցում իրար հետ, ու դա ստեղծում է առողջ մրցակցություն, մեկը մյուսին փոխօգնության, աջակցության շնորհիվ կարողանում ենք զարգացնել մեր բիզնեսները։ Եվ մյուս կողմից կարողանում ենք նոր գիտելիքներ ստանալ, քանի որ շատերի մոտ եղել է հոբի ու դարձել է մեծ բիզնես, եղել է հետաքրքրություն որևէ ոլորտի նկատմամբ ու դարձել է բավականին խոշոր ընկերություն, շատ գիտելիքներ կան մենեջմենթի, մարդկային ռեսուրսների կառավարման, որ կարիք կա միասին կրթվենք ու սովորենք։ Բավականին ակտիվ ենք, մեկ ամսվա կտրվածքով մոտավորապես 5-6 հանդիպումներ ենք ունենում, ու նաև այն հանգամանքն է կարևոր, որ հանդիպման ընթացքում գործարար կանայք իրարից են շատ բան սովորում։ Լուսինե, դուք ինչով եք զբաղվում, ինչ մասնագիտություն ունեք, ինչ փուլեր եք անցել հասնելով այս կետին եւ ինչու անդամ դարձաք Մադամ Գործարար ակումբի։ Ես մշտապես իմացել եմ, որ պետք է բիզնեսով զբաղվեմ եւ դա եղել է իմ կյանքի մեծագույն նպատակներից մեկը արդենից դպրոցական տարիներից։ Եվ երբ որ ես փոքր ժամանակ ասում էի, որ ես բիզնեսմեն եմ դառնալու, շատ կատակով էին վերաբերվում նույնիսկ տանեցիները, սակայն ես կրթությունս ընտրեցի հենց այդ ոլորտով, ավարտել եմ բիզնես կառավարում բաժինը ֆրանսիական համալսարանում եւ անմիջապես հետո անցել եմ աշխատանքի։ Իմ կարիերան ամբողջապես 80%-ով եղել է ֆիտնես ոլորտում, ընթացքում նկատելով, տեսնելով բացերը Երևանում, Հայաստանում ֆիտնեսի մեջ, որոշեցի ստեղծել մի բան, որը չկա, ներդնելով մեծ եւ պրեմիում ակումբների գաղափարախոսությունը ավելի հասանելի գներով մոդելը, որը շատ սիրվեց, մենք տարիների ընթացքում զարգացանք, բազմացանք, այս պահին ունենք 4 մասնաճյուղ եւ ֆիտնեսին զուգակցած նաեւ սպա ցանցը, որտեղ խնամքի տարատեսակ պրոցեդուրաներ են առաջարկում միայն կանանց համար։ Իսկ ձեզ որպես բիզնեսմեն ինչ առավելություններ է տալիս Մադամ Գործարար ակումբի անդամ լինելը։ Ես Մադամ ակումբին միացա հենց բացման առաջին օրվանից եւ մեկ վարկյան անգամ չեմ մտածել միանալ թե ոչ, դա եղել է այսպես վարկյանապես որոշում, որը ճիշտ էր։
մադամում մենք ստանում ենք մի միջավայր, որը այլտեղ հնարավոր չէ գտնել։ Օրինակ, ընկերուհիների հետ դժվար թե կարողանաս քննարկել քո բիզնեսի պրոբլեմները։ Չես կարող ընտանիքի անդամների հետ լուծել որևէ հարց, բայց մադամում շատ հարցեր վարքյանապես լուծվում են, որովհետև մենք այնտեղ ունենք շատ մեծ network, շատ գործընկերներ, ու միջոցով ցանկացած խնդիր դառնում է պարզապես տեխնիկական process լուծման համար։ Մադամը ինձ համար շատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Ես ամսվա մեջ մի քանի օր տրամադրում եմ մադամ գնալուն, որովհետև այդ էներգիան, drive-ը, գիտելիքները այլտեղ պարզապես հնարավոր չէ ստանալ, ու դրա համար սա շատ լավ առիթ է, որպեսզի Տաթևին շնորհակալ լինեմ, որովհետև շատ մեծ ու կարևոր գործ է արել Տաթևը, եւ իսկապես շատ բարդ գործ է այդքան կին գործարարների համատեղել եւ այնպես անել, որ բոլորին հետաքրքիր լինի, բոլորը հաճույքով գան, դա շատ բարդ է, իսկապես ծափերի արժանի Տաթև։ Ծափեր Տաթևին։ Ես երևի Լուսինեի ասացին էլ մի քիչ ավելի հակառակ կողմից պատասխանեմ, որ ինչքան էլ բավականին մեծ աշխատանք տարվելա, բայց եթե այդ աշխատանքը չգնահատվեր, ու նույն ակումբակիցները, անդամակիցները այդ գաղափարախոսությունը չկիսեին, երևի մեր արդյունքները այսքան հաջող չէին լինի։ Նրա համար յուրաքանչյուր անդամը, որ միանում է ակումբին, նախ իրենք ընտրված են, հա, բոլոր սահմանաչափերով, որ կարողանան համայնքի մաս կազմեն, ու հետո իրանք իրենց այնքան մեծ ներդրումն են ունենում, որ օր-օրի մեր ակումբի աճը մենք ինքներս տեսնում ենք, մանավանդ այն մարդիկ, ովքեր հենց սկզբում են ակումբին միացել, իրենք տեսնում են ինչքան արագ ենք մենք աճում։ Իսկ Հայաստանում գործարար կանանց մասով ի՞նչ տենդենսներ կան, ի՞նչ պատկեր ունեն, կա որևէ տոկոսային տվյալ, թե օրինակ կանանց որ մասն է գործարարությամբ զբաղվում, այսպես ասած։ Ես երևի իմ փորձով, հա, ներկայացնեմ, երբ որ մեր մարքեթինգային ընկերությունում մենք հաճախորդների հետ հանդիպում ենք, առաջին փուլը իրականացնում ենք, դեռևս 5-6 տարիներ, հա, 2010-15 թվականների ընթացքում մեծամասամբ տղամարդիկ էին բիզնեսի ղեկավարները, ընդհանրապես ղեկավարող ակում հանդես գալիս, օրինակ մարքեթինգի ղեկավար, կառավարչական գծով պատասխանատու։ Հետո նկատեցինք տենդենց, երբ որ տղամարդիկ եւ կանայք կարող էին զույգերով լինել, քույր եւ եղբայր լինել, բայց կանանց դերը բավականին մեծացավ, ու արդեն երևի 2020 թվականից սկսած բավականին մեծ տոկոսով կանայք իրենք ինքնուրույն էին իրենց բիզնեսը կառավարում, առանց որևէ մեկից կախվածություն ունենալու, ու երբ որ օգտվում էին մեր ծառայություններից, իրենք ինքնուրույն որոշում էին կայացնում, հաստատում էին պատվերը, վերջնական բրենդինգի օրինակ բրենդավորում էին, իրականացնում բոլոր պրոցեսները իրենք ինքնուրույն էին հաստատում, ու այդ փուլում ես գացի, որ շատ հետաքրքիր էր իրենց հետ ճփվել, ու յուրաքանչյուրից սովորելու բան ունենք մենք, ու նկատեցինք, որ գնալով կանայք ավելի են ներգրավում բիզնեսում։ Հիմա երևի որ շարունակությունը արդեն, ասեմ, ակումբի մասով ինչ տենդենց եմ նկատում, մենք սկզբում խմբավորվեցինք այն մոտավորապես 80 գործարար կին առաջին հանդիպման ժամանակ ներկա եղան, հիմա բավականին մեծ քանակով կանայք ուզում են միանան ակումբին։ Ճիշտ է, մենք ունենք կրիտերիաներ, որ պետք է 3 եւ ավելի տարի գործող բիզնեսներ լինեն, հաջող ընդ շրջանառության թիվ, աշխատակիցների թիվ ունենք, որ ֆիքսում ենք, բայց բավականին շատ են կանայք, ովքեր նման բիզնեսներ են ղեկավարում, ինչը ուրախացնում։ Այսինքն ոչ միայն ձեռագործ փոքր բիզնեսներ են ղեկավարում, այլ 200-300 եւ ավել աշխատակիցներ ունեցող բիզնեսներ են ղեկավարում։ Այ հենց ձեր ընկերության գաղափարախոսության ներքո կանանց միմյանց աջակցելն է բիզնեսի մասով։ Այդ աջակցումը ինչպես է տեղի ունենում, եւ դուք Լուսինե որպես արդեն էլի բիզնեսմեն կայացած, դուք ինչպես եք նոր բիզնես սկսող կանանց աջակցում։ Ճիշտն ասած, վերջերս մոտավորապես 2 տարի է, ինչ ես անհատապես աշխատում եմ բոլոր սկսնակ գործարար կանանց, ովքեր ինչ-որ բան են սկսել անել կամ ուզում սկսել, ու ինչ-որ օգնություն, ինչ-որ իրենց օժանդակով ինչ-որ մի բան է պետք, որը օրինակ համասարաններում չես գտնի, on-line չես գտնի, որտեղ local գիտելիք է պետք, հա, հայաստանյան։ Այո, ես անհատապես էի աշխատում, բայց հետո զգացի, որ քանակը բավականին շատ է ու ժամանակի խնդիր կա, այս պահին խմբով ենք աշխատում։ Ընտրում եմ սկսնակ գործարար, սկսնակ կանանց, ովքեր ուզում են նոր սկսել բիզնես, դա օրինակ հաղթյավենքի արտադրություն է, տորթեր, թխող, ինչ-որ գործունեություն է, տոպրակներ տպագրական եւ տարատեսակ այլ բաներ, որ կանայք արդեն ուզում են տանը իրենք ինքնուրույն որևէ գործ սկսել եւ իրենց օգնել է պետք, ու այդ քանակը անընդհատ մեծանում է եւ ավելի շատ են դիմողները, ես էլ փորձում եմ կիսվել ինչքան որ կարողանում եմ օգնել։ Խոսենք նաև չափանիշներից, չափորոշիչներից, ինչեր է պետք, որ կինը կարողանա ձեր ակումբին անդամագրվել։ Ակումբում պարտադիր է ունենա 3 եւ ավելի տարի գործող բիզնես, 60 եւ ավելի միլիոն շրջանառություն եւ 5 եւ ավել աշխատակիցներ,
առաջին փուլով հարցազրույց ենք ունենում, հասկանում ենք համապատասխանում են ակումբին ու արդեն բոլոր պայմանները ներկայացնում ենք, միանում են ակումբին, իսկ այն կանայք, ովքեր որ չեն բավարարում այդ պայմանին, մենք հիմա բավականին մեր ջանքերը կենտրոնացրել ենք ծրագրեր մշակելու համար, որ ունեն օրինակ 1 եւ ավել տարի գործող բիզնես, բայց դեռ չեն բավարարում պայմաններին, իրենց համար ծրագրեր ենք առանձին մշակում, վերջերս Արցախահայերի համար 2 տենց դասընթաց ունեցանք 1 ամսվա կտրվածքով, շնորհիվ Լուսինեի եւ մեր մյուս անդամակիցների, բոլորը շատ պատրաստական են դասընթաց անցկացնելուն, մոտավորապես 30 Արցախահայ, ովքեր այնտեղ զբաղվել էին գործարարությամբ, հիմա այստեղ վերսկսում ու շարունակում էին, իրենք էլ բավականին մեծ հաջողություններ էին ունեցել, ուղղակի կյանքի բերումով ստիպված են եղել ամեն ինչ թողել ու այստեղ նորից զրոյից սկսել։ Մենք հիմա իրենց աջակցում ենք եւ իրավաբանական խորհրդատվության մասով, հոգեբանական դասընթացներ մոտ 1 եւ 2 ամիս կուրս ենք տրամադրել։ Հիմա իրենց մենթորության կարգավիճակով աջակցում ենք, որպեսզի բիզնեսները կարողանան ավելի ամուր հիմքի վրա դնել։ Շատ լավ, իսկ առաջիկայում ինձ ծրագրեր կան մադամ գործարկանանց ակումբի մասով, ինչ նորությունների սպասենք։ Մենք հիմա մի քիչ ավելի կենտրոնացել ենք, քանի որ արդեն մեր հիմնական կորիզը ունենք համախմբված, մի քիչ աջակցության վրա ավելի շատ կուզենք կենտրոնանանք, այն կանայք, ովքեր խորհրդի աջակցության կարիք ունենան, իրենց համար ծրագիր ենք մշակում, որը կարող լինի երկարաժամկետ process-ներ անցնեն մեր անդամների հետ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր նման գործունեություն են ցանկանում սկսեն, մեր անդամներից իրենց համար մենթորություն, խորհրդատվություն կտրամադրեն ու որոշակի փուլերի process-ների ընթացքում հետևենք, որ գործունեությունը հասնի իր նպատակին։ Շատ լավ, շնորհակալ եմ հետաքրքիր բովանդակալի ծրույցի համար։ Իրոք, որ ձեր գործունեությունը որը որ կյանքի է կոչել, շատ գործարար կանանց կարծում եմ անհրաժեշտ եւ պարտադիր է, եւ այդ մասով իրենց գործունեությանը խթանման կարծում եմ, որ շատ-շատ է կօգնում, եւս մեկ անգամ շնորհակալ եմ հետաքրքիր ծրույցի համար։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտող, օրվա լավ շարունակություն եւ արդյունավետ գալիք շաբաթ եմ մաղթում, եւ թող կնոջ մեծարման օրերը հատուկ օրեր ընտրված չլինեն, կլոր տարին լինի։ Ձեզ համար տոնական այս օրը տաղավարում աշխատեց Արմինե Թովմասյանը, մինչ մյուս կիրակի։